Ողջույն սիրելիներս, օրվա խորհուրդն է սեպտեմբերի 18-ի համար, բոլոր կենդանակերպի նշանների մասին։ Այն ժամերը, որոնք որ ես նշում եմ, ճիշտ օգտագործեք, որպեսզի հասնեք արդյունքներին։ Հարգելի խոյեր, այսօր կարող է ծանոթություններ շատ լինել։ Այդ ծանոթությունները հետագայում ձեզ համար շատ օգտակար կլինեն։ Մի ամաչեք ուրիշներից օգնություն խնդրել, միասին աշխատելը կօգնի ձեզ հասնել ցանկալի արդյունքի։ Խուսափեք ընտանեկան վեճերից, զերծ մնացեք ձեզ համար տհաճ մարդկանց հետ շփվելուց, և իհարկե շատ կատակեք։ Դա կթուլացնի լարված իրավիճակը և ձեր տանը և աշխատանքում։ Ձեզ համար կարևոր ժամ և գույն այսօր գոյություն չունի։ Տղամարդկանց համար այսօր այդքան էլ հեշտ օր չէ, նաև հետաքրքիր օր չէ։ Փորձեք աչքից չվրիպել ամենափոքր մանրուքները։ Կարող եք հանդիպել այնպիսի ընկերների, որոնց որ վաղուց չեք տեսել։ Եթե երեկոյան ձեզ մի փոքր վատ զգաք, պարզապես շատ հանգստացեք և թեյ խմեք։ Իսկ կանայք այսօր շրջապատված կլինեն ուշադրությամբ։ Եվ իհարկե փորձեք բացահայտ ցուցադրել ձեր անվստահություն ուրիշների նկատմամբ, կարող է դա վիրավորել ինձ։ Եվ իհարկե ձեր հայտարարությունների մեջ մի փոքր զգուշ եղեք, քանի որ ոչ բոլորը կարող են ձեզ աջակցել։ Եթե ինչ-որ մի բան եք ստեղծագործում, ապա այսօր փորձեք դա, կենտրոնացեք դրա վրա և արդյունքը կտեսնեք։ Սիրային առումով այսօրվա ձեր հանդիպումը, ձեր նոր սերը, նոր սիրավեպը, դա կարող է շատ կարճ տևել, երկար կարող է չտևել և լուրջ բանով կարող է չավարտվել։ Եվ դա կարող է հետագայում արդեն հոգեկան տրավմայի պատճառ դառնալ։ Իսկ ովքեր որ ամուսնացած են, օրը կանցնի շատ խաղաղ և բարենպաստ, առանց վեճերի և ինչ-որ սխալ բաների։ Իսկ ովքեր որ նեղացել են միմյանցից, հնարավոր է, որ օրվա ընթացքում բավականին շատ մտածեք իր մասին և շեղվեք ձեր աշխատանքից։ Ձեզ համար ճանապարհ է բացվում բիզնես սկսելու։ Այդ հնարավորությունն է ձեզ տրվում, որպեսզի բիզնես սկսեք։ Աշխատավայրում աշխատանքը բավականին շատ կլինի, բուռն կլինի, բայց ձեր տնօրինությունը ձեզ կգովաբանի։ Նաև կարող է ինչ-որ բոնուսներ տալ։ Գումարը ծախսեք այն բաների վրա, որոնք որ վաղուց էիք երազել։ Եվ իհարկե գնումներ կատարելը կբարձրացնի ձեր տրամադրությունը։ Ովքեր դեռ ցանկանում են ընդունվել որևիցե ինստիտուտ կամ պայքարում են, քննությունների մեջ են, ապա այսօր բավականին շատ կաջակցեն ձեր ընկերները, բայց չգիտեմ ինչպես կավարտվի ձեր քննությունը, երևի վաղնոր կերևա։ Առողջության հետ կապված, եթե դուք մեքենա եք վարում կամ թեկուզ մոտոցիկլետ, ապա շատ-շատ զգուշ եղեք, շատ։ Ճանապարհին եղեք շատ զգուն և իհարկե պաշտպանված։ Եվ շատ ժամանակ մի անցկացրեք դրսում, հնարավոր է, որ արևահարվեք։ Հարգելի ցուլեր, այսօր կարող է նոր հեռանկարներ բացվել ձեր առջև, և եթե ինչ-որ առաջարկներ կստանաք, ապա մի շտապեք հրաժարվել դրանցից։ Կարող եք այսօր հայտնվել ուշադրության կենտրոնում։ Եթե այսօր հանդիպում ունեք, ապա հետաձգեք մեկ այլ օրով։ Սակայն այսօր ընդհակառակը փորձեք հաշտվել այն մարդկանց հետ, ում հետ երկար ժամանակ վիճված էիք։ Ձեզ համար ամենահաջող ժամը դա 15:00-ից մինչև 16:30 րոպեն է, և իհարկե լավագույն երանգը կարմիրն է։ Տղամարդիկ այսօր կարող են բացահայտել իրենց մեջ այնպիսի ունակություններ, որոնք որ նախկինում չէիք նկատում։ Օրը ձեզ համար շատ հարմար է, որպիսի ստեղծագործական գործունեությամբ զբաղվեք, գնաք ցուցահանդես, պատկերասրահներ և տարբեր միջոցառումներ։ Այնտեղ կարող եք բավականին շատ ծանոթություններ հաստատել, որը որ հետագայում ձեզ շատ օգտակար կլինի։ Մեծ ինչ-որ գլոբալ խնդիրներ այսօր չեն սպասվում, բայց փոքր-փոքր խոչընդոտներ կարող են լինել։ Կանանց համար զգուշացեք անծանոթներից, ովքեր որ կառաջարկեն ձեզ օգնել։ Ձեր շրջապատում բոլորը չէ, որ դրական են տրամադրված ձեր նկատմամբ, պետք է զգուշ լինել ցանկացած շփումներում։ Կարող եք հանդիպել այնպիսի մարդկանց, ում երկար ժամանակ չեք տեսել։ Կարևոր հարցերում ցույց տվեք ձեր անհատ լինելը, անհատականությունը, և մի վարանեք արտահայտել ձեր սեփական տեսակետը։ Սիրային առումով օրը բարենպաստ է, բայց հնարավոր է, որ խանդի դրսևորումներ լինեն։ Հնարավոր է ձեր երկրորդ կեսը այնպես անի, որ մի փոքր սկսեք դուք խանդել։ Չպետք է բուռն արձագանքեք տեղի ունեցած այդ իրավիճակին, ընդհակառակը ձևացրեք, որ ոչինչ չեք էլ նկատել, որովհետև կարող են սիրաշահել ձեր կողակցին։ Ավելի լավ է աշխատեք ձեր ողջ ուշադրությունը սևեռել միայն ձեր սիրելիի վրա, և հնարավորինս շատ ժամանակ անցկացրեք իր հետ։ Կարող եք միասին գնալ ճամփորդության, դա կարող է թույլ տալ, որպեսզի ավելի լավ ճանաչեք մեկը մյուսին։ Աշխատանքային առումով ֆինանսական
Եկամուտներ կարող եք ունենալ եւ իհարկե ցանկացած գործարք շատ հաջող կանցնի։ Կարող են ձեզ վերադարձնել ձեր կատարած աշխատանքի դիմաց այդ գումարը կամ նաեւ հին պարտքերը, որոնք որ կարելի ասել մոռացել էին երևին։ Փորձեք շատ գումար չծախսել եւ երեկոյան անպայման հաշվեք ձեր ունեցած ողջ գումարը։ Ձեր աշխատավայրում եղեք ամենալավը։ Ձեր տնայնությանը այնպիսի մի պատճառ, մի հնարավորություն, հա, այդպիսի մի տվեք, որպիսի ձեր փոխարեն ուրիշին պաշտոն տա։ Հեռու մնացեք այսօր ցանկացած բաժնետոմսերի շուկայից։ Կարող եք բավականին մեծ գումարներ կորցնել։ Ավելի լավ է փորձեք այդ գումարի համար փնտրել ինչ-որ մի տեղ, որտեղ որ կարող եք ավելի արդյունավետ ներդրումներ կատարել։ Առողջության հետ կապված շատ ուրախալի եղեք, փոքր վտանգներ կան, կարող եք սայթաքել, ընկնել կամ ինչ-որ փոքր վտանգներ են, վթարներ են, որոնք որ կարող են հանգեցնել գլխի վնասվածքի։ Ուրախալի եղեք, թե որտեղ եք քայլում, հա, որտեղով եք քայլում, ոտքը ինչպես եք դնում, որպեսզի խուսափեք աննշան վտանգներից եւ խնդիրներից։ Հարգելի եկվորյակներ, այսօր մի սկսեք նոր որևիցե ինչ-որ գործեր, որոնք որ նաև շատ պատասխանատու են։ Եվ մի պլանավորեք օրը, հա, փորձեք չպլանավորել, որովհետև կարող է այդպես չգնա, ինչպես որ հարմար էր ձեզ։ Կարող են ձեզ այսօր հրահրել դեպի կոնֆլիկտի, հա, շատ կլինեն, բայց դուք փորձեք խուսափել դրանցից։ Օրն անցկացրեք ձեր մտերիմների հետ ավելի շատ։ Միշտ ապեք ոչ մի հարցում։ Եվ հապճեպ դատողություններ եւ արարքներ մի արեք։ Այսօր ժամը 15-ից մինչև 16-ը ձեզ համար ամենաանբարենպաստ ժամանակն է, խուսափեք այդ ժամին որևիցե կարևոր գործողություններ անելուց, որովհետեւ ամեն ինչ կարող է անհաջող ավարտվել։ Եվ իհարկե մնացած ժամերը արդեն բարենպաստ են։ Եվ կարող եք կրել կարմիր երանգ, որպեսզի էներգիայով լինեք եւ լավատես։ Տղամարդկանց համար բարենպաստ է այն մարդկանց հետ բանակցությունների համար, որոնք կարող են ձեզ ցանկացած ծառայություն մատուցել։ Օրվա ընթացքում հնարավոր է փոքր թեթևակի ձեզ վատը զգաք, բայց դա առողջական լուրջ խնդիրներ չեն։ Եվ երեկոյան ժամերին փորձեք լինել ձեր ընտանիքի հետ, որովհետև կարելի ասել նրանք արդեն ձեզ կարոտել են։ Իսկ կանայք օրը կարող են անցկացնել միանգամից մի քանի գործով զբաղվելով։ Այսինքն ավելի շատ գլուցեք ուրիշ մարդկանց խնդիրները։ Դուք բավականին ուժասպառ կլինեք, այդքան մի տրամադրվեք, այդքան մի տրամադրեք ուրիշներին։ Իսկ երեկոյան փորձեք ձեր մասին հոգտանել եւ իհարկե ինչ որ կոսմետիկ պրոցեդուրաներ արեք։ Անձնական կյանքում այսօր ամենահարմար պահն է հարսանեկան տոնակատարությունները պլանավորելու համար։ Նաեւ օրը շատ հարմար է, որպեսզի ընտրեք ամուսնական մատանիներ եւ հագուստը հարսանեկան։ Ովքեր որ միայնակ չեն, նոր են շփվում, ապա հնարավոր է, որ ինչ որ անակնկալ լինի ձեր սիրելիի կողմից։ Եթե պետք է ժամադրության գնաք, ապա այնպիսի վայր գնացեք, որտեղ որ հնարավոր կլինի ավելի հեշտ իրար հետ շփվել, խոսել։ Իսկ ընտանիքները, ինչպես որ արդեն ասացի, պետք է ուղղակի երեկոյան լինեք միասին։ Աշխատանքային առումով այսօր ինչ որ մի իրավիճակ կլինի կամ այնպես կստացվի, որ դուք արդեն կհասկանաք, որ ձեզ մոտ արդեն սպասվում է առաջընթաց, այսինքն դուք ձեր գործերը սկսել եք լավ անել կամ գնահատվում եք արդեն։ Ձեր տնայնությունը հետևում է ձեզ, ձեր քայլերին, ձեր ելույթներին, ձեր խոսելուն։ Ֆինանսական առումով մի փոքր զգուշ եղեք ձեր ծախսերի մեջ, հնարավոր է, որ մի փոքր ձեր բյուջեն նվազի։ Միայն մի փոքր ուշ արդեն, ոչ այսօր, հետո արդեն կլինի համալրել, բայց այս պահին հարկավոր չէ ավելորդ ծախսեր անել։ Ոմանք կարող են գնալ տան համար գնումներ կատարելու։ Դե կարող է դա լինել տան գույք ավելի շատ։ Եթե մեքենա եք վարում, այսօր իդե բոլորին երևի դա պետք ասեմ, որտեղ դիրք է այնպես, որ մի փոքր վթարների հավանականությունը մեծ է։ Եթե մեքենա եք վարում, բավականին ուրախալի եղեք, եթե քայլելով եք գնում, ապա ուրախալի եղեք ձեր թե որտեղ եք ոտքը դնում։ Նաև այսօր հավանական է մի փոքր գլխացավեր։ Հարգելի խեցգետիններ, լուսնային դիրքը այսօր իր ցիկլը իհարկե ձեզ համար ամենաբարենպաստ օրերից մեկն է։ Փորձեք օգտագործել ամենաառավելագույն ձևով։ Ցանկացած ձեր հասցեին մեկնաբանություն փորձեք ավելի թեթև տանել, զսպված։ Պարզապես պետք է ընդունեք այդ իրավիճակը այնպիսին, ինչպիսին որ կա եւ չվատնեք ձեր նյարդերը։ Ձեր հեռավոր հարազատներից կամ նաեւ ընկերներից կարող են հաճելի նորություններ լինել, որը որ ձեզ կուրախացնի։ Դա արդեն երեկոյան։
Օրվա ձեր լավագույն գույնը դա նարնջագույնն է, եթե տղա եք կարող եք ինչ-որ մի փոքր դետալ պահել ձեզ մոտ։ Իսկ բայնապաշտ ժամը դա 18:15-ից մինչև 19:30 րոպեն։ Տղամարդկանց համար մի ամաչեք, ուրիշներից խորհուրդներ հարցնել։ Հնարավոր է, որ պետք չէ հույսը դնել ձեր իսկ կարծիքի և փորձի վրա։ Ավելավ է խորհուրդ հարցնեք։ Որոշ ֆինանսական հարցեր կարող են ծագել, բայց դուք կարողանաք այդ ամբողջական դժվարությունները հաղթահարել։ Առանց ինչ-որ մեծ ջանքերի։ Եթե վաղուց ցանկանում եք խոսել ինչ-որ մեկի հետ, թեկուզ դա լինի աղջիկ, դա լինի ինչ-որ մեկը, ում հետ որ ուզում եք խոսել, ապա պլանավորեք, որպեսզի գնաք և զրուցեք։ Զրույցը շատ լավ կանցնի և առանց խնդիրների կհասկանաք միմյանց։ Կանանց համար այսօր խուսափեք մարդկանց մեծ կուտակումներից, այդտեղ մի գտնվեք։ Ավելավ է ժամանակը անցկացրեք ձեր սիրելիների հետ, իրենք ձեր խնամքի կարիքն ունեն նաև աջակցության։ Շատ լավ պահ է օրեն նաև ընտանեկան հարաբերությունները հաստատելու, ինչ-որ մարդկանց հետ, ովքեր ում հետ որ վիճել էիք, հաշտվելու համար։ Եթե աշխատանք եք փնտրում, ապա այսօր դադարեցրեք որոնումները։ Եվ եթե ինչ-որ առաջարկներ կստանաք, այսօր դա կարող է խարդախություն լինել պարզապես։ Սիրային հարցերում հնարավոր են մի փոքր գերլարումներ լինեն, բայց դա առավոտյան ընթամենը, մնացած ժամանակը արդեն նորմալ է։ Ովքեր որ միայնակ են, հնարավորություն ունեք հանդիպելու ձեր երկրորդ կեսին, ձեր կյանքի սիրուն։ Ովքեր որ պատրաստվում են հարսանիքի, ապա հարմար չէ հարսանեկան աքսեսուարներ և ինչ-որ մտնում է հարսանեկան պարագաների մեջ, ձեռք բերելու համար, նաև մատանիներ ձեռք բերելու համար, հետո արդեն ձեզ դուր չի գա։ Ովքեր որ ընտանիք են, միասին գործեր արեք, դա կամրապնդի ձեր հարաբերությունները, ընտանեկան գործեր կամ ինչ-որ գործ։ Աշխատանքային և ֆինանսական առումով այսօր բավական կզգաք, որ կարողանում եք այնպես անել, որ ֆինանսներ կան ձեզ, հա, եկամուտներ ունենաք, ինչ-որ բաներ կանեք այդ ուղղությամբ։ Ոմանք կարող է ետ ստանան պարտքով վերցրած գումարը, միշտ ապեք այդ գումարը ամիջապես ծախսել, և պարտքով գումար ոչ ոքին այսօր մի տվեք։ Աշխատավայրում հնարավոր են առաջ խաղացումներ, բայց նաև հնարավոր է, որ ձեր առաջարկները և գաղափարները այդքան էլ չընդունվեն ձեր տնօրինության կողմից, մի հուսահատվեք ամենայն դեպս, հաջորդը նորից կդիմեք։ Խուսափեք որևիցե նոր բաներում, նոր հարցերում, գործերում ներդրումներ կատարելուց։ Առողջության հետ կապված զգուշացեք ծնկի և կոճի վնասվածքներից, նաև հոդերի վնասվածքներից։ Հարկավոր չէ հոդերը շատ ծանրաբեռնել, կարող եք շարունակել ոնց որ սպորտով զբաղվել կամ մարզվել, բայց հոդերի հատվածը այդքան մի ծանրաբեռնեք։ Իսկ առողջական մնացածը խնդիրներ չկան։ Հարգելի առյուծներ, այսօր օրը ավելի հանգիստ կանցնի ձեզ համար։ Կարող եք ինչ-որ մի զբաղմունք գտնել, եթե չեք աշխատում, գիրք կարդալ կամ նայեք ձեր սիրելի սերիալը։ Առավոտյան ավելի լավ է գործերով զբաղվեք, իսկ երեկոյան արդեն լավ կլինի, որ թեկուզ մաքուր օդում զբոսնեք, հանգստացեք, որքան հնարավոր է։ Բայց ամենակարևոր բաները հետաձգեք հենց ճաշի ժամին։ Միայն այդպես կարող եք անել այն ամենը, ինչ որ պլանավորել էիք անել։ Ձեր բարենպաստ ժամը առավոտյան ժամը 9:15-ից մինչև 11:00-ն է։ Եվ իհարկե հաջողակ գույնը դա սպիտակն է։ Տղամարդկանց համար պետք է, ինչպես որ ասում են, բրունցքի մեջ հավաքեք ձեր կամքը։ Միայն այդպես կարող եք իրականացնել այն ամենը, ինչ որ ծրագրել եք այսօր։ Հնարավոր է աշխատավայրում շատ գայթակղիչ առաջարկ ստանաք, բայց միշտ ապեք համաձայնվել։ Լավ մտածեք, ուժ ունեք արդյոք այդ ամենը անելու համար։ Երեկոն արդեն շատ հետաքրքիր կլինի, նաև ինչ-որ անակնկալ կարող լինել ձեր սիրելիի կողմից։ Կանանց համար օրը բավականին անցկացրեք հանգիստ, առավոտյան եթե լարված լինեք և լարված գնաք գործի կամ աշխատեք, ապա շատ արագ կկորցնեք ձեր ուժը, հետո արդեն երեկոյան կզգաք, որ ինքնազգացողությունը մի փոքր վատացել է։ Օրվա երկրորդ կեսին հարմար է այնպիսի գործեր անելու համար, որոնք ինչ-որ միշտ ժամանակ չեք գտնում դրանք անելու համար։ Եվ մի վախեցեք ինչ-որ նոր բան վերցնել ձեր աշխատանքի վայրում, ինչ-որ նոր պատվեր և այլն։ Սիրային առումով հնարավոր են մի փոքր կոնֆլիկտներ, բայց դրանք շատ լուրջ վեճեր չեն։ Հանգիստ օր է, անելիք ավելի շատ կունենաք այսօր։ Երեկոյան կարող եք ռոմանտիկ երեկո կազմակերպել ձեր սիրելիի համար։ Եվ եթե դուք ինքներդ եք ցանկանում ձեր սիրելիին վարույթը նվեր անել, ապա կարող եք ընտրել այսօր։
ձեր սիրելին մի ամաչեք, ինչ-որ բաներ արտահայտել, ինչ-որ բառեր ասել, դա ընդհանրապես կմտերմացնի ձեզ, երբ որ ամոթ չկա հարաբերություններում։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով հնարավոր է, որ նոր լրացուցիչ եկամտի աղբյուր գտնեք, եւ որքան հնարավոր է արագ։ Մի վատնեք ձեր ժամանակը, կապվեք ձեր ընկերների հետ, հնարավոր է, որ լավ առաջարկ ստանաք։ Հնարավոր է կես դրույքով կամ ինչ-որ 1-2 ժամ այդպես աշխատանք առաջարկեն ձեզ։ Եվ խուսափեք ցանկացած գնումներից։ Հնարավոր է, որ չպլանավորված մեծ ծախսեր անեք։ Իսկ աշխատանքի վայրում ամեն ինչ հիանալի է։ Դուք քիչ-քիչ ձեր քրտնաջան աշխատանքով հասնում եք ձեր նպատակներին։ Բոլորին դուր կգան ձեր գաղափարները, թե դուք ինչ եք մտածում եւ ինչ եք ուզում անել։ Առողջության հետ կապված, ինչպես որ բոլորին, այդպես էլ ձեզ կարող եմ ասել, դա լուսնի դիրքից է, որ մի քիչ ուշադիրք քայլեք, ոտքի տակ լավ նայեք, վթարների եւ հա ինչ որ վնասվածքների կարող է հա նման բաներ լինեն։ Վտանգը մեծ է։ Ինչ որ լուրջ խնդիրներ չկան, պարզապես պետք է ուշադիր լինել։ Հարգելի կույսեր, այսօր սահմանափակեք ածխաջրերի եւ յուղոտ մթերքների ընդունումը։ Սպորտով շատ զբաղվեք։ Օրվա կեսին ամենայն հավանականությամբ կհանդիպեք մի մարդու, ով կօգնի լուծել ձեզ երկար ժամանակ անհանգստացնող խնդիրները։ Նաև զգուշ եղեք այն ամենում, ինչ որ ասում եք։ Ձեր խոսքերը կարող են վիրավորել մտերիմներին եւ նաեւ կավադրանից վեճեր առաջանա։ Եվ ինչպես որ ասում են, խնդիրներին կանգնեք դեմ դիմաց եւ ամեն հարց շատ հեշտությամբ կլուծեք։ Այսպես թե այնպես դուք գլուխ եք անում այն ամենից, ինչ որ հայտնվում է ձեր ճանապարհին։ Այսօրվա ձեր հաջողակ գույնը դա մուգ կապույտն է եւ իհարկե առավոտյան ժամը 10-ից մինչեւ 11-ը։ Տղամարդկանց համար մի փոքր փորձեք բոլորի հետ չհամաձայնվել այսօր։ Այն ինչ որ ասում են, փորձեք չհամաձայնվել միանգամից։ Հանգստացեք եւ պահպանեք ձեր դիրքը։ Այսօր մի ձգտեք նվաճել նոր բարձունքներ։ Եվ հեշտությամբ կարող եք սկսել ցանկացած նոր բիզնես։ Եվ եթե երկար ժամանակ է չեք կարող ամլուծել ձեր ինչ-որ մտահոգող հարցերը, խնդիրները, ապա այսօր կարող եք դա անել։ Կանանց համար այսօր լավ է բժշկական միջամտությունների եւ գեղեցկության սրահ այցելելու համար։ Եվ խուսափեք աղի ուտելիքներից, քանի որ հնարավոր են երեկոյան մի փոքր այտուցներ առաջանան։ Աշխատանքի մեջ ավելորդ ուշադրություն մի գրավեք ձեր վրա, մի խառնվեք վեճերին։ Եվ իհարկե երեկոյան շատ, ինչպես որ ասում են, երկար մի նստեք նայել ձեր սերիալները եւ ավելի շուտ քնեք, որպեսզի լավ հանգստանաք։ Անձնական հարցերում կարող եք նոր ճանաչություններ ունենալ, որը որ հետագայում կլինեն շատ օգտակար եւ ոմանց մոտ էլ հավանաբար դա կգնա դեպի ռոմանտիկ հարաբերություններ։ Կվերածվի այդ հարաբերությունները։ Այսօր ոչ մի դեպքում չպետք է վիճեք ձեր սիրելիների հետ։ Երեկոյան ձեզ ռոմանտիկ անակ ընկալ է սպասվում, դե համար պահպանեք լավ բարձր տրամադրությունը։ Եվ ձեր հոգսերը դրեք մի կողմի վրա, մոռացեք դրանց մասին եւ պարզապես վայելեք կյանքը ձեր սիրելիների հետ։ Աշխատանքի եւ ֆինանսական առումով որվա առաջին կեսը հանգիստ կանցնի աշխատանքի վայրում։ Դուք կկարողանաք ոնց որ սահմանել, սա անեմ, հետո սա, հետո սա։ Հնարավոր են փոքր ֆինանսական եկամուտներ լինեն եւ անսպասելի։ Փորձեք չմտածված ծախսեր չանել, բայց եթե դուք ինչ-որ մի բան եք ուզում սրտանց, ապա դա գնեք։ Ոմանք կարող են ստանալ իրենց երկար սպասված շնորհակալագիրը։ Ուսանողներին կարող եմ խորհուրդ տալ, որ անպայման հետևեն իրենց ուսմանը, եւ եթե շատ սովորեք եւ չստանաք ըրթաշը ու կրթաթոշակը, ապա մի փոքր դժվարություններ կարող է լինել ձեզ համար, եւ ուսման հետ կապված, եւ հետո արդեն բոլոր ծախսերի համար։ Եվ առողջության հետ կապված, եթե մեքենա եք վարում, ապա փորձեք շատ-շատ զգուշ լինել, հատկապես եթե մի փոքր սպորտային մեքենա եք վարում։ Եղեք զգոն եւ պահպանեք արագության այդ սահմանափակումը։ Անպայման անցկացրեք ամրագոտիները։ Հարգելի կշերքներ, աշխատեք ողջ օրը հանգստություն պահպանել։ Մի տրվեք սադրանքներին եւ մի ներքաշվեք ուրիշների հետ դատարկ խոսակցությունների մեջ։ Ձեր բոլոր գործերում ավելի լավ է, որ մտածեք մի քանի քայլ առաջ։ Այն մարդիկ, ում հետ որ դուք լավ հարաբերությունների մեջ չեք, հնարավոր է, որ ձեր օգնության կարիք ունենան։ Մի մերժեք նրանց խնդրանքը։ Եվ ովքեր որ այդքան էլ ձեզ հետ լավ չեն, հնարավոր է, որ փորձեն մի փոքր խնդիրներ առաջացնել։ Եվ ուշադիր եղեք այդ ինչ օգնություն են ձեզ դիմում։
Ձեզ համար, ուրեմն առավոտ ցերեկը, ժամը 16:00-ից մինչև 17:00, ձեզ համար ամենաանբարենպաստ ժամն է այդ ժամերին, ոչինչ մի արեք։ Ամեն ինչ որ անեք, անհաջող կստացվի։ Մնացած ժամերը լավն են։ Եվ իհարկե գույնը, հաջողության դա նարնջագույնն է։ Տղամարդկանց համար այսօր կարող եք մի փոքր թուլություն զգաք, պետք չի գերծանրաբեռնվել ինչ որ մի աշխատանքի կատարելուց։ Երեկոյան կարող եք հյուր ունենալ, որոնք կարող են լինել ձեր հին ծանոթները։ Դա հնարավոր է, որ դուք չեք սպասում, բայց հանդիպումը ձեզ համար լավ կլինի։ Շատ բան կունենաք խոսելու և լավ ժամանակ կանցկացնեք։ Կանանց համար, եթե ինչ-որ գործ եք սկսել, ինչ-որ մի աշխատանք եք կատարել, ապա լավ կլինի, որ ավարտին հասցնեք այսօր։ Բայց նոր բան այսօր դեռ մի սկսեք։ Օրվա ավարտը կարող է լինել, մարդիկ կարող են գալ ձեզ հյուր, կարող է գալ նաև ձեր հարևանուհին, ձեր հարազատներից որևիցե մեկը, բավականին քննարկելու բան կունենաք, բան ասելու նույնպես։ Սիրային առումով, եթե ինչ-որ մի բան եք ուզում անեք, մի կասկածեք ձեր առարկների վրա, արեք անպայման դա։ Եթե որոշել եք, ապա արեք։ Դա նաև վերաբերվում է սիրո խոստովանությանը, և միգուցե մարդիկ կան մտածում են այստեղ մեծ ամուսնության առաջարկանելու մասին։ Եվ եթե սիրային առաջարկություն անեք, խոստովանեք ձեր զգացմունքները, ապա դա փոխադարձ է։ Միայն փորձեք հանկարծ տհաճ խոսակցություններ չսկսել, դա կարող է վեճ առաջացնել։ Ֆինանսական առումով բարենպաստ օր է ձեզ համար, և կարող եք գումարներ աշխատեք այն հին նախագծերի վրա, որոնք որ դեռ չեք էլ հասցրել իրականացնել։ Բախտը ձեզ հետ կլինի ամբողջ օրվա ընթացքում։ Կարող եք շատ լավ գործարքներ նաև կնքել, որոնք որ շահույթ կբերեն։ Ոմանք նաև պետական հիմնարկությունից կարող են ինչ-որ գումարներ ստանան։ Եթե այսօր լրացուցիչ ինչ-որ աշխատանք վերցնեք, ինչ-որ պատվեր, ապա դա կարող է լրացնել ձեր բյուջեն։ Ոմանք այսօր նաև շատ գումարներ կարող են ծախսել դպրոցական ինչ-որ գրքերի և այլ նման բաների վրա։ Եթե ֆինանսական խնդիրներ կլինեն, մի անհանգստացեք, շուտով դա կկարողանաք ուղղել։ Ճիշտ է ավելի շատ ներդնել երեխաների կրթության վրա, գումար իհարկե։ Առողջության հետ կապված ուրախ եղեք վնասվածքներից և մեքենա վարելիս, և իհարկե ճաշ պատրաստելիս։ Եղեք ուրախ սուր գործիքներից, կրակից, այն ինչ-որ տաք իրերից։ Ոմանց մոտ նաև կարող են դեռ պահպանվել ստամոքսի հետ կապված խնդիրները։ Խուսափեք շատ ուտելուց և իհարկե առողջ սնունդակարգից օգտվեք։ Հարգելի կարիչներ, այսօր արեք այն ամեն ինչ, որ ձեր սիրտն է կամենում։ Աշխատանքային հարցերում այսօր շատ հանգիստ կլինի, հանգիստ կանցնի, միայն պետք է հետևեք ձեր առողջությանը և շատ լուրջ։ Ձեր բոլոր խնդիրները շատ հեշտությամբ կարող են լուծվել, եթե իհարկե օգնության խնդրեք ուրիշներից։ Եթե նույնիսկ ինչ-որ մի բան անմիջապես ձեզ մոտ ստացվի, պետք չէ միանգամից վշտանալ։ Ոմանք այսօր կարող է լինեն ուշադրության կենտրոնում։ Մարդկանց կողմից բավականին շատ ուշադրություն և գովասանքի կարժանանակ։ Վարդագույն երանգը ձեզ համար ամենահաջողակ գույնն է, և իհարկե ժամանակաշրջանը դա 13:00-ից մինչև 15:30 րոպեն։ Տղամարդկանց համար դուք միշտ բաց եք, երբ որ ձեզ օգնություն են դիմում, դուք միանգամից հասնում եք իրենց։ Եվ ձեր շրջապատը օգտվում է այդ ձեր ծառայություններից։ Մի հատ վերանայեք ձեր շրջապատի պահվածքը, առանձնացրեք այն մարդկանց, ովքեր որ արժանի չեն ձեր օգնությանը։ Եվ եթե ձեր սիրելին այսօր ինչ-որ մի բան կարտահայտվի, ապա այդքան էլ լուրջ մի ընդունեք, և հաս սրտին մոտ մի ընդունեք, ուղղակի ինքը մի փոքր երևի ուշադրության պակաս ունի դրանից է։ Կանայք այսօր հնարավորություն ունեն ստանալու այն հարցերի պատասխանները, որոնք որ վաղուց անհանգստացնում էին ձեզ։ Հապճեպ որոշումներ մի կայացրեք, փորձեք ամեն ինչ ուշադիր և երկար մտածել։ Մի փոքր կաղաչ կաղանակ կենտրոնանակ աշխատանքի վրա և նաև նոր գործեր սկսելու համար։ Արեք այն ամեն ինչ, որ կարող եք այսօր։ Եվ երեկոյան փորձեք դուրս գնալ, մի փոքր զբոսնեք, լավ կլինի, որ միայնակ։ Անձնական առումով ձեր սիրելիները ձեր ուշադրության կարիքն ունեն։ Մի փոքր էլ իրեն ժամանակ հատկացրեք։ Ովքեր որ միայնակ են և ձեր ներսում սրտում զգացմունքներ ունեք, ապա այսօր ճիշտ ժամանակն է խոստովանելու, որ սիրում եք իրեն։ Աշխատանքի վայրում և ֆինանսական հարցերում, աշխատանքի վայրում ամեն ինչ նորմալ է, ինչ-որ նոր զարգացումներ կարող են լինել, որոնք որ ձեր տնօրինությունը կնկատի ձեր մեջ։
Հնարավոր են, որ ավելի շատ պարտականություններ դնեն ձեր ուսերին։ Եվ դուք կունենաք, կստանաք նաև այն ճանաչումը, որը որ ուզում եք։ Հնարավոր է մի փոքր ինչ-որ անսպասելի զարգացումներ լինեն, որը որ կարող է ձեզ շփոթեցնել, բայց դա չի ազդի ձեր ֆինանսական հարցերի վրա։ Եվ վերանայեք ձեր նյութական ունեցվածքը, միգուցե հաշվարկեք, միգուցե ինչ-որ։ Լավ կլինի, որ ընթացիկ ծախսերը պլանավորեք, գրեք ինչ-որ մի տեղ, եւ նաեւ ամսվա ծախսերը գրանցեք։ Եվ ինչ-որ գաղափարներ կարող ունենաք, որից եւ որոշ գումարներ հետ գցեք դրա համար։ Եվ կարող եք ծախսեր անել, ովքեր որ տանը ունեն ուսանողներ, նաեւ դպրոցականներ։ Դե ոմանց դաստիարակը կամ մասնագետը, հա, ինչ-որ դպրոցում հնարավոր է, որ ինչ-որ գումար պահանջի։ Դե կարող եք ինչ-որ գրքերի համար եւ այլն։ Շատերին այսօր առողջության հետ կապված, իհարկե, շատերին այսօր կանանգստացնի իրենց ավելորդ քաշը, եւ այդ խնդիրից խուսափելու համար ընդամենը պետք է գոնե 10 րոպե օրվա մեջ, շատ չէ, 10 րոպե զբաղվեք որևիցե ֆիզիկական գործունեությամբ, ինչ-որ սպորտով։ Լուրջ առողջական խնդիրներ չեն սպասվում։ Հարգելի աղեղնավորներ, մի փոքր կարող եք շատ էմոցիոնալ լինել այսօր եւ չկարողանաք վերահսկել ձեզ։ Աշխատեք ուշադրություն չդարձնել սադրանքներին։ Հնարավոր է, որ շահավետ առաջարկներ ստանաք բիզնես գործընկերներից, եւ դա կարող է բավականին հետագայում ձեզ համար կարիերայի աճ լինել։ Առողջական խնդիրներ չկան, բայց երեկոյան հնարավոր է մի փոքր թեթև անհանգստություն։ Ոմանք այսօր կարող են գնալ եկեղեցի կամ ինչ-որ ուխտագնացության։ Ավելի շատ կմտածեք կրոնի դերը ձեր կյանքում ինչ է, կրոնի մասին։ Եվ կրեմագույն գույնը ձեզ համար հաջողակ երանգն է, եւ ժամանակը դա 12:30-ից մինչեւ 14:00։ Տղամարդկանց համար, եթե վերջերս ցանկանում եք պլանավորել արձակուրդ, ապա հենց այսօր ճիշտ ժամանակն է ընտրելու եւ հյուրանոցը եւ տոմսերը ամրագրեք եւ բաց մի թողեք այդ հնարավորությունը։ Ձեր սիրելիներին անպայման այսօր ինչ-որ մի անակնկալ մատուցեք, դա նրանց կուրախացնի։ Որոշ կետերում, որոշ հատվածում աշխատեք չհայտնել ձեր կարծիքը, քանի որ դա կարող է վիրավորել ձեզ համար շատ թանկ մարդկանց։ Կանանց համար այսօր մի տրվեք սադրանքներին, խուսափեք կոնֆլիկտային վեճերից, իրավիճակներից։ Ոմանք հնարավոր է, որ շատ ճակատագրական որոշում պետք է կայացնեն, նաև կարող է լինել մի փոքր լարվածություն։ Միայն լավատեսությամբ ընդունեք ցանկացած դժվարություն։ Եվ պետք է հիշել, որ բոլոր դժվարությունները ընդհանրապես միշտ ժամանակավոր են։ Երեկոյան կարող է ինչ-որ լուր լսեք ձեր հին ծանոթից ու վերջերս եք սկսել նորից հիշել, կամ իրանք են հիշել ձեր մասին։ Անձնական կյանքում ոմանք կարող է կրկին վերադառնան այն սիրո մոտ, որի, հա, որ բաժանվել եք, թեկուզ նաև ձեր զուգընկերոջը, ամուսնու կնոջ, ումից որ բաժանվել եք, նաև նույնպես վերամիավորում։ Ճիշտն ասած, այդքան էլ դա լավ միտք չի, փորձեք կառավարել ձեր ցանկությունները, քանի որ կարող է հետո զղջակ ձեր արարքի համար։ Ոմանք շրջապատված կլինեն հակառակ սեռի հաջողախոսություններով, կհայտնվեք ուշադրության կենտրոնում, բայց այսօր սիրավեպեր մի սկսեք, նոր սիրավեպեր։ Եվ ովքեր որ սիրահարված են, ապա ասեք ձեր զուգընկերոջը դրա մասին։ Աշխատանքի վայրում ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ խաղաղ է, ձեր աշխատանքը կգնահատեն, եւ նաեւ լավ օր է ֆինանսական առումով, զգալի կարող եք շահույթներ ունենալ։ Եվ ցանկացած ֆինանսական հարցերում բոլոր դժվարությունից շատ հեշտությամբ կարող եք խուսափել։ Եվ եթե պարտքեր ունեք, այսօր գոնե որոշ չափով փակեք դրանք։ Նաև վիճակախաղում հնարավոր է, որ շահումներ լինեն։ Այսօր այդ հարցում ձեր բախտը կբերի։ Ովքեր որ ուսանող են, այսօր փորձեք չդիմել վարկի համար եւ նաեւ կրթաթոշակի համար, այսօր այդքան է բարինպաստ չէ դիմելու համար։ Սպասեք ավելի լավ օրվան։ Առողջության հետ կապված ավելի պարզապես պետք է զբաղվեք ֆիզիկական վարժություններով, ուրիշ ոչինչ։ Այստեղ դες համար ինչ-որ հատուկ համ դժվարություններ եւ առողջական խնդիրներ չկան։ Հարգելի այցելուներ, մի փոքր հոգ տարեք ձեր էմոցիոնալ վիճակի մասին։ Չեք կարող անընդհատ մտածել աշխատանք, աշխատանք եւ միայն աշխատանքի մասին։ Մի քիչ էլ հանգստի մասին մտածեք։ Հնարավոր է, որ այսօր ձեր ուժերը մի փոքր սպառվեն, կզգաք տարբերությունը։ Փորձեք լսել ավելի հանգիստ երաժշտություն, մի փոքր հանգստացեք, նոր հետո կաշխատեք։
Ձեզ համար ամենահաջողակ ժամը դա 16:00-ից մինչև 17:00-ն է եւ երջանիկ գույնը դեղինը։ Տղամարդկանց համար իդեալական օր է, որպեսզի թիմային աշխատանք կատարեք։ Ձեր կողմ աշխատակիցները, ովքեր ում հետ որ աշխատում եք, ձեզ կօգնեն ամեն հարցում։ Օրվա առաջին կեսը մեծ ուշադրություն դարձրեք ձեր բիզնեսին եւ կարեւոր գործերը վարելու համար։ Իսկ երկրորդ հատվածը արդեն ավելի լավ է հանգստանաք։ Եվ եղեք ձեր սիրելիների հետ։ Անցկացրեք ձեր երեկոն իրենց հետ, կիսվեք իրենց հետ ձեր մտքերով, ձեր փորձով եւ խոսեք շատ կարեւոր բաների մասին։ Կանանց համար այսօր օրը սովորական է, բայց լի մտահոգություններով։ Մի անտեսեք, թե կուզան նշան հիվանդությունները եւ վատ առողջությունը։ Բավականին շատ ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը։ Եվ հնարավոր կլինի հասնել այն հաջողությանը, որը որ նախկինում ձեզ մոտ չէր ստացվում դրան հասնել։ Խուսափեք անտեղի վեճերից, որոշ պահերում ավելի լավ է լռեք եւ չեք զղջա դրա համար։ Սիրային առումով նույնիսկ ձեր ամենաանվնաս արտահայտությունն այսօր կարող է վիրավորանք առաջացնել սիրելիի մոտ։ Փորձեք ընտրել ամենամեղ մարտահայտությունները եւ մի քննադատեք ձեր զուգընկերոջը։ Երեկոյան հնարավոր է մի փոքր խանդի դրսևորումներ։ Մի փոքր նրբորեն ակնարկեք ձեր սիրելիին այդ մասին, որ այդ պահերը դհաճեն ձեզ համար։ Ոմանք կարող են միասին գնան որևիցե ճանապարհորդության։ Աշխատանքային եւ ֆինանսական առումով դա կարող է անսպասելի աշխատավարձի բարձրացում լինել, նաեւ տնօրինության կողմից որևիցե բոնուս։ Ձեր նախագիծը կարող է հավանության արժանանալ։ Մի ծախսեք ձեր ստացված միջոցները, բոլոր գումարները, թեկուզ մի փոքր բարեգործություն արեք։ Եվ դուք ինքներդ խուսափեք այսօր մթերք գնելուց, ավելավ այդ հարցը վստահեք ձեր ընտանիքի անդամներին։ Ոմանք բավականին հարկեր ունեն, որոնք որ պետք է վճարեն։ Թույլ մի տվեք, որ դա ձեր մոտ ստրես առաջացնի, հա։ Ոչինչ, հիմա չեք կարող, հետո կարող եք արդեն վճարել դա։ Բայց ուշադիր եղեք, որ հատկապես խորհրդակցեք ինչ որ մասնագետի հետ, հաշվապահի հետ կամ իրավաբանի հետ, որ ճիշտ գումար վճարեք։ Առողջության հետ կապված հեռու մնացեք կրակից, սուր գործիքներից, սուր առարկաներից, եւ իհարկե եթե մեքենա եք վարում, ավելի զգուշ եղեք։ Դուք ինքներդ կարող եք ձեզ վնասեք, հա, թեկուզ դանակով։ Եվ խուսափեք այսօր եփել, կծում եւ տապակած ուտելիքներ, քանի որ դա կարող է խնդիրներ առաջացնել ստամոքսի հետ կապված։ Հարգելի ջրհոսներ, այսօր ձեզ համար մի փոքր երկակի օր է, բայց շատ արդյունավետ եւ խոստումնալից։ Ինչպես որ ասում են, ամեն ինչ ունի իր երկու կողմը։ Մի կողմից կարող եք գովասանքի արժանանալ, իսկ մյուս կողմից կարող եք զրպարտության ենթարկվել։ Մի քիչ թեթև տարեք, հոգ տարեք ձեր նյարդերի մասին ընդամենը։ Եվ ձեր ծրագրերը իրականացնելու համար մի փոքր ջանքեր կպահանջվեն, այնպես որ խնայեք ձեր նյարդերն ու ուժերը։ Ովքեր ցանկանում էին անշարժ գույք գնել, հիմա արդեն Մերկուրին էլ է արդեն ուղղահայաց, այնպես որ կարող եք հանգիստ գնել։ Առավոտյան ժամը 9:30-ից մինչև 10:30 ձեզ համար ամենահաջող ժամերն են եւ գույնը սպիտակն է։ Տղամարդկանց համար այն հարցերը, որոնք որ երկար ժամանակ անհանգստացնում էին ձեզ եւ լուծում չէիք գտնում, ապա այսօր դրանք կլուծվեն։ Առավոտյան շուտ հենց նորություններ կլսեք, որը որ ձեզ շատ կուրախացնի։ Միայն կարող է ձեր բոլոր գործերում հաջողությունները այդքան է չլինեն։ Բայց առանց մեծ ջանքերի կկարողանա գլուխ հանել ամենակարևոր գործերից։ Երեկոյան եղեք ձեր սիրելիի կողքին եւ մի փոքր անակնկալ մատուցեք իրեն։ Կանանց համար ժամանակն է, որպեսզի դուք ձեր բոլոր երազանքները սկսեք կատարել եւ բացեք ձեր ստեղծագործական ներուժը։ Հիանալի օր է ճանապարհորդությունների համար, նաեւ աշխատելու համար նույնպես։ Հնարավորություն կունենաք հանդիպել հետաքրքիր ու շատ գրագետ մարդկանց, ովքեր ապագայում շատ կօգնեն ձեզ։ Երեկոյան ավելի շատ նվիրեք ձեզ, կատարեք որևիցե կոսմետիկ պրոցեդուրաներ կամ անցկացրեք ուղղակի միայնակ։ Սիրային հարցերում այսօր հնարավոր է, որ ասում են ձեր գլուխը կթեքի ինչ-որ մեկը դեպի իր կողմ։ Կողը սիրահարվեք։ Ոմանց մոտ հնարավոր է, որ անցյալից կա տվյալ անձնավորությունը։ Փորձեք հոգեբանական ճնշում չգործադրել իրավիճակը, ուղղակի փորձեք նաև միայն հնարավորություն տալ իրեն, ուրիշ ոչինչ։
Եվս մեկ հնարավորություն։ Նա հավանաբար գիտակցել է իր բոլոր սխալները եւ ընդունել դրանք, դրամար է եկել։ Ամուսնական զույգերը նորմալ է, ինչ որ իրական փոփոխություններ չկան։ Ովքեր որ պետական հիմնարկությունում են աշխատում քաղաքացիական ծառայության հետ կապված, ապա դա հաջողությամբ կավարտվի, հա՞, այսօր ձեզ հաջողություն է սպասվում։ Հնարավոր է ոմանք նաև բարձրանան, հա, առաջ խաղացում լինի ձեր պաշտոններում, ձեր աշխատանքում, կարիերայում։ Ովքեր որ քննություններ ունեն հանձնելու, ապա այսօր հիանալի է, լավ կհանձնեք։ Ֆինանսական հարցերում կարան գումարներ գալ եւ ճիշտ բաշխեք ձեր առօրյան եւ այդ դեպքում ավելի քիչ ծախսեր կանեք։ Ձեր առջև նպատակներ դրեք եւ հենց գնացեք դրան հասնելու համար, եթե նույնիսկ դա այդքան էլ հեշտ չէ։ Ձեր հին ծանոթները այսօր կարող են ձեզ կես դրույքով աշխատանք առաջարկել։ Կարող եք չհրաժարվել դրանից, եթե աշխատանքի կարիք ունեք, երկրորդ, հա՞, եթե չեք աշխատում, ապա լավ է, թեկուզ երկրորդն էլ լավ։ Եվ ստուգեք ձեր հարկերը, ճիշտ եք վճարում, թե ոչ, այդ խնդիրները մի հատ լավ ուսումնասիրեք, նաև լուրջ խնդիրներ լինեն, եւ կարող է հարկային է ինչ-որ խափայությամբ զբաղվել, խարդախությամբ։ Ոմանց էլ կարող են պարզապես հարկային է գալ ստուգելու, եթե ոչինչ չունեք թաքցնելու, ապա ձերս կմնաք խնդիրներից։ Առողջական լուրջ խնդիրներ չկան, ուղղակի մի փոքր անհանգիստ կլինեք, ավելի արթնացած, դա է միայն։ Ուրիշ ոչինչ չկա ձեզ մոտ։ Հարգելի ձկներ, ձեր ձեռքերը ծալած մի նստեք։ Օրը հիանալի է նոր առաջադրանքների եւ այնպիսի գործերի համար, որոնք որ ավելի վաղ չիք հասցրել անել։ Հնարավոր է, որ ինչ-որ մի չարակամ հայտնվի, որը որ կարող է երեկոն ձեր փչացնել։ Մի փոքր փչացնել նաեւ ձեր տրամադրությունը։ Բայց ընտանիքում ամեն ինչ նորմալ է, հարգանքը կա, փոխմբռնումը կա։ Եվ մի խնայեք ձեզ, հա, ոնց որ ասում են, լավ խոսքեր ասեք ձեր սիրելիներին։ Եվ կենտրոնացեք ձեր աշխատանքի վրա, հատկապես եթե ինչ-որ ժամկետ է դրված ձեր աշխատանքի վրա։ Հնարավոր է, որ չհասցնեք դա անել։ Եթե դուք աշխատում եք շատ կարևոր փաստաթղթերի վրա, դպրոցական ծրագրի կամ կրթաթոշակի կամ ինչ-որ աշխատանքի դիմումի հետ կապված հարցերի վրա, ապա լրջորեն վերաբերվեք դրան եւ ճիշտ ժամանակին արեք ձեր աշխատանքը։ Եթե նախապես կարողանաք ավարտել ձեր այդ փաստաթղթային աշխատանքը, ապա խնդիրներ չեն առաջանա։ Ձեզ համար ոչ մի կարևոր ժամ եւ գույն այսօր գոյություն չունի։ Տղամարդկանց համար այսօր անծանոթ մարդկանց հետ խոսելիս պետք է շատ զգուշ լինեք։ Եվ այն տեղեկությունները, որ այսօր անծանոթ մարդիկ կլսեն ձեզանից, կարող են վատ լինել հենց ձեր իսկ դեմ։ Լավ կլինի, որ կոնֆլիկտները լուծեք, կապեր հաստատեք այսօր։ Կարող եք նաև իրականություն դարձնել ձեր վաղեմի երազանքը, այսօր կունենաք այդ հնարավորությունը։ Եվ բացարձակ հարմար չէ այսօր գնալ ճամփորդության և արձակուրդ պլանավորել։ Կանանց համար այսօր կարող է բացասական էմոցիաներ ունենաք շատ։ Հանգստացեք ձեր ընկերական շրջապատում, հա, եւ ազատվեք ձեր այդ լարված պահերից։ Զանգահարեք ձեր հին ընկերոջը եւ հանդիպում կազմակերպեք։ Զբոսնեք միասին, գնացեք կինոթատրոն, սրճարան, պարզապես բարձրացրեք ձեր տրամադրությունը։ Իսկ օրվա մնացած մասը կարող եք անցկացնել տանը։ Սիրային հարցերում ինչ որ մեկն ակնհայտորեն փորձում է փչացնել ձեր հարաբերությունները ձեր սիրելիի հետ։ Փորձեք թույլ չտալ անծանոթ մարդկանց միջամտել ձեր անձնական, ոնց որ, հարմարավետության գոտի։ Եվ փորձեք շատ քիչ խոսել ձեր ամենաինտիմ բաների մասին անծանոթ մարդկանց հետ։ Հարաբերություններում այսօր առանձնահատուկ ինչ-որ փոփոխություններ չեն լինի, եւ ընտանիքում, եւ եթե դուք հանդիպում եք, այսօր նաեւ նոր հանդիպումներ, նոր ծանոթություններ հարկավոր չէ փնտրել։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով կարող եք գումար ստանալ։ Նա կարող է երկար ժամանակի աշխատում եք ինչ-որ նախագծի վրա եւ այժմ արդեն ժամանակն է ձեր աշխատանքի համար վարձատրվելու։ Ոմանք կարող են վերադարձնել ձեր պարտքերը, որոնք որ անգամ եւի մոռացել էին։ Հնարավոր է ծախսեր անեք, բայց ոչ այդքան շատ։ Բարենպաստ ժամանակ է ձեզ համար, որպեսզի գնեք կենցաղային տեխնիկա, կենցաղային ապրանքներ։ Առողջության հետ կապված ինչ-որ լուրջ խնդիրներ չկան, միայն մի փոքր հնարավոր է, որ ոմանք զգում են, որ իրենց քաշը կարող է ավելանում է։ Կարող եք ընդամենը զբաղվել սպորտով եւ ամեն ինչ կկարգավորվի, չնայած որ Յուպիտերը ցուլում է, հնարավոր է, որ գիրացում բոլորին։ Այսքանը սիրելիներ, ձեզ բոլորիդ մաղթում եմ հաճելի եւ խաղաղ օր։